Մեխանիկը բացեմ թողե, ճիշտ ասած մի քիչ դժվար էր դրսից հետևել խաղերին, բայց ես ինձ լավ եմ զգում, արդեն թիմի հետ պարապում եմ ես եւ սպասում եմ կիրակի օրը, որ խաղանք առատ Արմենիայի հետ։ Կտենանք, հելը որ մի պարապուկ եմ անցկացրել թիմի հետ, պարզ է որ 100% մի քիչ դժվար կլինի երկու շաբաթ չպարապելուց հետո, բայց դեք աշխատենք եւ կարծիքով պատրաստ կլինենք խաղին։ Հոգեբանական առումով մենք միշտ լավ ենք, ես եկա պարապմունքին, մյուս օրը տեսա որ թիմը նորմալ է, դե պարզ է ոչ մեկ չի սիրում կռվել, միշտ դժվար է, բայց կարևորը մոռացանք այդ խաղը եւ հիմա սաղ մեր մտքերը առատ Արմենիայի դեմն է։ Շատ կարևոր խաղ է, սաղից գիտենք շատ լավ թիմի դեմ ենք խաղում եւ պատրաստվում ենք լուրջ, պլյուս թազա նոր մարզիչ եկե, դա էլ շատ կարևոր ֆակտորն է մեր համար, մենք ամեն ինչ կանենք որ իրենք միավոր տանենք։